Լունապարկի տարածքում արտակարգ իրավիճակների նախարարության փորձագետներն են աշխատում։ Ուսումնասիրում են 3 պոկված և 1 մարդու մարմնական վնասվածքների պատճառ դարձած ատրակցիոնը։ Հենց այս ատրակցիոնի նստարանին էր Մոլդովայի 28-ամյա քաղաքացին, երբ այն պոկվեց։ Երիտասարդը գլխուղեղային վնասվածքով տեղափոխվեց հիվանդանոց։ Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոցից Լուրերին տեղեկացրին, որ վիրահատությունից հետո տուժածը միացված է արհեստական շնչառության սարքին։ Վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Դեպքի հետ կապված ստեղծվել է հանձնաժողով փորձաքննություն իրականացրել նպատակով։ Այս պահին ստեղծվել է հանձնաժողով դժբախտ դեպքի քննություն իրականացնելու նպատակով և 4 օրյա ժամկետում մենք կարող ենք տալ հանգամանքները տվել դեպքի վերաբերյալ։ Լունապարկի տնօրենի խոսքով բիոռոբոտ ատրակցիոնը 4 տարի առաջ է շահագործման հանձնվել, ոչ մի խնդիր մինչև օրս չի ունեցել և երբեք չի նորոգվել։ Դա գործարանը երկաթա ջարդվել է։ Ինչ կարաս դու անես, եթե գործարանային թերություն է, թող անենց սարքային դետալը, որ չջարդվել, ջարդվելը, բաց հետել, աշխատողը ժամանակին նկատելը, որ բանա ծածրացրելը, իչացրելը, պարկասու, որ դժբախտություն եղավ, բաց է չապի չէ։ Լունապարկ ատրակցիոնների փորձաքննական եզրակացությունը տարիս է 2019-ին ստեղծված տեխնիկական անվտանգության ազգային ինստիտուտը։ Տարեկան մեկ անգամ իրականացվող փորձաքննության ժամանակ ստուգվում են ատրակցիոնի կառուցվածքը, ամրագոտիները, ուղևորատար մոդուլների հասանելիությունը։ Պոկված ատրակցիոնը ևս ստուգել են։ Հունիսի 21-ին ատրակցիոնը ստացել է փորձագիտական դրական եզրակացություն։ Թերություններ չեն հայտնաբերվել։ Լուսինե Հովանիսյանը շեշտում է, տարին մեկ անգամ իրենք են ստուգում, բայց ատրակցիոնները պետք է շահագործողի ամենօրյա հսկողության ներքո լինեն, օրենքն է պահանջում։ Պարկի տնօրենն էլ վստահեցնում է, իրենք հետևում են կանոններին։ Ամեն օր ցանկացած կարուսելը միջև չեն ստուգում իրանք, նա չեն նայում վիճակը ոնց է, ոնց չի, մարդ չի նստում։ Երեկ է եղել, երեկ առավոտ է դեպքից առաջ եղել է։ Տեսչական մարմինը Հանրապետությունում ատրակցիոնների վիճակը վերջին անգամ ստուգել է մայիսին։ Երրորդյա ստուգումների արդյունքում պարզել են, որ 7 խաղային ատրակցիոն կոնսերվացված է, 18-ը առհասարակ չի շահագործվում, իսկ 3 պոկված ատրակցիոնը ստացել էր դրական եզրակացություն։ Տեսչական մարմնի կողմից ուսումնասիրվել է 138 խաղային ատրակցիոն, որից 113-ը ստացել էր շահագործման համար դրական եզրակացություն։ Տվյալ ատրակցիոնը ևս անցել է 6 ամիս առաջ համապատասխան փորձաքննություն, փորձագետի կողմից ճանաչվել էր որպես անվտանգ շահագործման համար։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ նախաձեռնվել է քրեական վարույթ, մարդու կյանքի կամ առողջության անվտանգության պահանջներին չհամապատասխանող ապրանք պատրաստելու կամ ծառայություն մատուցելու դեպքով, որը անզգուշությամբ մարդու առողջության միջին կամ թեթև ծանրության վնաս է պատճառել։ Լուսինե Գրիգորյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։